Չինական առասպելներ և լեգենդներ։ Թրջնակը որոշեց ցամաքեցնել ծովը։ Յանդին մի չքնաղ աղջիկ ուներ, Նյուի Վա անունով։ Նա աղջկան իր ամենից թանկ գանձներ համարում։ Նյուի Վան ապրում էր Ֆաց Զուշան լեռան վրա, և Յանդին ամեն օր այցելում էր նրան։ Նա անսահման սիրում էր Նյու Վային։ Նյու Վան նվիրական ցանկություն ուներ։ Նա ուզում էր ուղևորվել արևելյան ծովի ափ, որպեսզի տեսներ այն տեղը, որտեղից արևն էր ծագում։ Դրա համար էլ աղջիկն անընդհատ համոզում էր հորը իրեն այնտեղ տանել։ Սակայն Յանդին շատ զբաղված էր և ազատ ժամանակ երբեք չէր ունեն։ Երբ Նյուի Վան հասկացավ, որ չարժե հույս դնել հոր վրա, որոշեց ինքնուրույն գնալ այնտեղ։ Ոչինչ չասելով հորը, աղջիկը նավակով միայնակ լողաց դեպի արևելյան ծովը։ Նայելով անհանգիստ ծովին և դանդաղ բարձրացող արևին, Նյուի Վան հուզմունքից ու հիացմունքից ճչաց։ Նա երբեք ավելի գեղեցիկ ոչինչ չէր տեսել։ Ծովի և երկնքի գեղեցկությունը հմայեց նրա։ Հանկարծ ուժեղ քամի բարձրացավ և հսկայական ալիքներ հայտնվեցին։ Փոքրիկ նավակը չէր կարողանում դիմակայել փոթորկին։ Այդ պատճառով Նյուի Վան նույնպես հայտնվեց ծովում։ Երկյուղը պատեց նրան։ Նա հուսահատ պայքարում էր ալիքների դեմ և սրտակեղեք գոռում. «Հայրիկ, հայրիկ, օգնիր ինձ»։ Բայց Յանդին հեռու էր, չէր լսում օգնության աղերսները։ Նյուի Վան ջրախեղդ եղավ, սակայն մահվանից առաջ նա հասցրեց երթվել։ Վճռական ձայնով նա ասաց. «Անխնածով, դու խլեցիր իմ կյանքը, ես երթվում եմ, որ քեզ կծածկեմ քարերով»։ Նյուի Վայի մահից հետո նրա հոգին վերածվեց փոքրիկ թռչունի։ Նա նման էր ագրավի, բայց նրա գլուխը սուր էր, կտուցը սպիտակ, ոտքերը կարմիր։ Ամեն օր թռչնակը տխուր երգ էր երգում. «Ցզինվեյ, ցզինվեյ»։ Այդ պատճառով մարդիկ նրան այդպես էլ կոչեցին. «Ցզինվեյ թռչուն»։ Վերածվելով թռչունի, Նյուի Վան մի ակնթարթ անգամ չէր մոռանում իր երթումը, որ տվել էր մահվանից առաջ, անպայման ցամաքեցնել ծովը։ «Ցզինվեյը» կտուցով ոչ մեծ քարեր ու ճյուղեր էր տանում Ֆաց Զյուշան լեռան վրայից հեռավոր արևելյան ծովը, և տխուր ճիչեր արձակելով դրանք ջուրն էր լցնում։ Իմանալով այդ մասին, ծովը մեծ ալիքներ բարձրացրեց և սկսեց ծիծաղել նրա վրա։ «Թրջնակ, դու իմ ամենափոքր ալիքից ավելի փոքր ես, դու ուզում ես ցամաքեցնել ինձ»։ Ինչքան հիմար ու պարզամիտ ես։ Պտտվելով ծովի վրա, թրջնակն անվախ պատասխանեց. «Անխիղճ ծով, ես ընդամենը ցանկացա տեսնել այն տեղը, որտեղից արևն է ծագում, իսկ դու խեղտեցիր ինձ. Քո կմահաճույքով դու ալիքներ ես բարձրացնում և քամի ստեղծում, ավերում ես տներ ու բերքատու դաշտեր, խլում ես շատ անմեղ կյանքեր. Ես անպայման վրեժ կլուծեմ, և իմ, և նրանց համար. Թեև ես փոքրիկ թռչուն եմ և կարողանում եմ կտուցիս մեջ միայն մի փոքր քար պահել, բայց ես քարերով կծածկեմ քեզ, նույնիսկ եթե դրա վրա ծախսվի 1000, 10,000 տարի. Ես հավատում եմ կգա օրը, երբ ես քեզ ամբողջությամբ կցամաքեցնեմ»։ Ծովը դադարեց խոսել փոքրիկ թռչնակի հետ։ Ցզինվեյը շտապեց վերադառնալ Ֆաց Զյուշան լեռան մոտ։ Քար վերցրեց և կրկին վերադարձավ արևելյան ծով։ Անցան տարիներ, բայց Ցզինվեյը երբեք չհանգստացավ և քարեր էր տանում դեպի ծովը ցանկացած եղանակին։ Մի անգամ ափին նրան հանդիպեց բարի մրկահավը։ Ցզինվեյը հմայեց նրան,
Մրկահավն ամուսնացավ նրա հետ։ Նրանք շատ ձագեր ունեցան։ Արուները մրկահավին էին նման, իսկ եկերը զինվեին։ Երեխաները շարունակեցին իրենց մոր գործը։ Եվ եթե դուք կտեսնեք թռչունների, որոնք քար են նետում ծով, ապա իմացեք, որ դրանք զինվեի և մրկահավի սերունդներն են։